Անպատասխան սիրուց վհուկ դարձած տիկնիկը սիրեցյալի նկարը կրծքին շարունակում է սպասել նրան։ Վրացահայ տիկնիկագործ Արմենի երևակայության տիկնիկը, սակայն, միայն արտաքինով է վհուկ։ Բարի վհուկի ձեռքին սիրահար սրտերի գաղտնիքների բանալին է։ Եթե մարդիկ էլ հեքիաթի ու տիկնիկների հանդեպ սերը կորցնեն, վհուկներ կդառնան, ասում է Արմենը։ Հայաստանի ու մերձավոր Սփյուռքի 28 հայ տիկնիկագործներ ամանորին ընդառաջ ցուցահանդեսին ներկայացել էին յուրաքանչյուրն իր հեքիաթային պատմությամբ։ Եթե յուրաքանչյուր մարդը ներսում հեքիաթի պակասի առկայությունը արդեն զգացվում է, մարդը վերածվում է վհուկի, կապ չունի արտաքնապես, մարդը կարևորը հոգեպես չդառնա վհուկ։ Տիկնիկագործ Մարինան արդեն 4-րդ անգամ է հայ գործընկերներին համախմբում մեկ հարկի տակ։ Թեմաներն էական չեն, ասում է, կարևորը մարդկանց մեջ մանուկին արթնացնելն է ու հեքիաթին հավատալը։ Մարինան նույնիսկ տիկնիկագործների միություն է ուզում ստեղծել, առայժմ միայն կայքն է հաջողվել բացել, որով էլ միավորվել են տիկնիկների վարպետներ։ Աշխարում հազարից ավելի տիկնիկային թանգարան կա, Հարևան Վրաստանում նույնիսկ 3-ը։ Մենք առայժմ երազում ենք, ասում է նա։ Ես իհարկե շատ ցանկանում եմ, որպեսզի վերջապես մենք ունենանք այդպիսի թանգարան, որտեղ տիկնիկը ներկայացված լինի բոլոր գործառույթներով՝ տիսական, պաշտամունքային, կենցաղային, գեղագիտական, դաստիարակչական։ Այս բոլոր տիկնիկներն այս պահին Երևանի պատմության թանգարանի ժամանակավոր բնակիչներն են։ Յուրաքանչյուրն իր տուն կվերադառնա ուղիղ 3 ամիս անց։ Սա հրաշալի նախաձեռնություն է, գիտեք, անկախ ամենից մենք հիմա խոսում ենք, հեռուստադիտողը մեզ կտեսնի, բայց այստեղի մթնոլորտը այն ինչ որ կա, դրական, բարի այդ միջավայրը, այդ էներգետիկան փոխանցվում է տիկնիկների միջոցով։ Տիկնիկների աշխարից փոխանցվող էներգիան համացանցից երեխաները հաստատ չեն ստանա, մեծերն էլ որևէ տիկնիկի մեջ հաստատ կգտնեն իրենց մանկությունը կամ էլ հեքիաթը։ Ռուսաննա Վարդերեսյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։